Աշնանային արձակուրդների օրերին Երևանը կարծես շնչում է ավելի հանգիստ։ Առավոտյան խցանումները քիչ են, երթևեկությունն էլ ավելի ազատ։ Պատճառը պարզ է. ծնողները չեն շտապում երեխաներին մեքենայով դպրոց հասցնել։ Ուսումնական տարվա սկզբին քաղաքապետարանը խցանումները թեթևացնելու համար որոշեց Երևանի դպրոցներում դասերն սկսել 15 րոպե շուտ։ Սակայն կրթության ոլորտի փորձագետ Ատոմ Մխիթարյանի կարծիքով այդ քայլը սպասված արդյունք չի տվել։ Ուրեմն ընդհակառակը եւ կենտրոնի ծանրաբեռնվածությունն է մեծացել եւ ուրեմն առավոտյան խցանումները ավելի շատ են։ Այսինքն սա հերթական հակառակ ուղղված առաջարկությունն է, որը ոչ կշռադատված է, ոչ հետազոտված է, ուղղակի ինչ որ մեկի առաջարկությունն է, որը իհարկե այդպես էլ որևէ ձևով չի ազդում։ Բայց քաղաքապետարանը պնդում է, որ որոշումն արդյունավետ է։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Վազգեն Հարությունյանն ասում է, տարբեր ուսումնասիրություններ են արել արդյունավետությունը հասկանալու համար։ Մասնավորապես Yandex Armenia գործընկերների հետ խցանումների բալանցուցիչներն են ուսումնասիրվել նախորդ տարվա ժամանակահատվածի եւ այս տարվա ժամանակահատվածի հետ եւ այս փոփոխությունները իր ազդեցությունն ունեցել, իհարկե որոշ չափով շատ չեն, բայց դրական դինամիկա կա։ Մինչ քաղաքապետարանը փորձում է դրական դինամիկան մեծացնել, քաղաքացիները սկսել են պատճառահետևանքային կապերը գտնել, նույնիսկ լուծումներ առաջարկել։ Լայն արձագանք է ստացել Facebook-ի օգտատեր Հայկ Թորոյանի գրառումը։ Դպրոցների տարածքում դասերից առաջ եւ հետո պարզապես անհնար է մարդկանց ոտքով տեղաշարժը։ Մի պահ կանգ առա Դավթաշենի դպրոցներից մեկի տարածքում եւ ծանոթ անծանոթներին ուսումնասիրելով հասկացա, որ այժմ ծնողների մեծ մասը ցուցադրելու համար են իրենց երեխաներին մեքենաներով դպրոց տանում, հետո 10-15 րոպե սպասում ու տուն տանում։ Արդյունքում դպրոցների տարածքներում մեծ խցանումներ են ստեղծվում։ Նայում ես ծնողին, գիտես, իր տունը դպրոցից 50, 100 կամ 300 մետր է այն կողմ, բայց չէ, ոնց կլինի։ Իր երեխան պետք է մեքենայով դպրոց, մաման պետք է մեքենայով գա տանի տուն, որ երեխան էլ դասարանի մոտ հաճախ գլուխ գովա, որ իր մաման արտասահմանյան մեքենա է վարում, որ ինքը մի մետր չի քայլում։ Այս թեմային արձագանքել է նաև 4 երեխաների հայր Արսեն Սուլթանյանը, որը հիշեցրել է. շատ երկրներում դպրոցական ավտոբուսները վաղուց են լուծել այս խնդիրը։ Նրա խոսքով նույն մոդելը կարելի է կիրառել նաև Երևանում։ Օրինակ Շիրակացու ճեմարանն արդեն արդյունավետ կազմակերպում է նման երթուղիներ։ Ես գիտեմ, որ նույնիսկ դպրոցներ կան հանրակրթական, որ իրանք էլի տնօրենի նախաձեռնողականության շնորհիվ ունեն ավտոբուսներ։ Եթե չեմ սխալվում, երկրորդ զանգվածում նման դպրոց կա, չինական դպրոցն է կարծեմ։ Եթե դպրոցի տնօրենը կարողանում է կազմակերպել իր տնտեսությունով, հա, դպրոցական բյուջեով նման բան, ինձ թվում է, եթե կենտրոնացած կազմակերպվի, հնարավոր է լրիվ, որ դպրոցները ունենան ավտոբուս։ Ու ստեղ հանրակրթական դպրոցների մակարդակում իհարկե պետական ձևով պետք է լուծվի, մասնավորների դեպքում ինձ թվում է քաղաքապետը որոշակի խրախուսական մեխանիզմներ կիրառի ամեն սկզբի ժամանակահատվածում, որ մասնավոր դպրոցները գնան դրան այս։ Նմանատիպ մոդել հնարավոր է արդյոք կիրառել նաև մեր երկրում։ Փորձեցինք պարզել քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պաշտոնակատարից։ Ինչ վերաբերում է առաջարկին, առաջարկի մասով միանշանակ կարելի է քննարկել ուսումնասիրություն անել, բայց այս բանը, որ ասեմ, պատրաստի լուծումներ կան, որ ընդունելի կլինի հասարակության եւ ծնողների համար, դժվարանամ, սա բավականին քննարկումներ է պետք այդ կապված արվել, որպեսզի այնպիսի լուծման անգել, որ խնդիրը բավարարի բոլորի համար։ Այդուամենայնիվ, մեկ տարվա ընթացքում Երևանի տրանսպորտային միջոցների թիվն ավելացել է մոտ 12,000-ով, իսկ դա արդեն լուրջ ճնշում է մայրաքաղաքի երթևեկության վրա։